Normal TV. Baron Marutyan, pastatsia es pahits 20 դուկալևս քաղաքապետ չեք։ Ինչ ավեք զբաղվելու առաջկայում։ Կոնկրետ հիմա դուրս եմ եկել քաղաքական թատրոնից եւ ոտ-ոտ գնում եմ դեպի Սունդուկյանի աման թատրոն։ Բարոն Մարտին, մոտ ոքան ճորաթեր։ Ինչու եք դուրս եկել այս մուտքից եւ ինչու դուրս եք եկել յետևի մուտքից։ Որովհետև այսօրվա դրությամբ յետևի մուտքից մենք մտնում են։ Եթե գնաք նայեք մտնողների մեծ հերթականություն։ Բարոն Մարուկյան, պիղծ մեդիա ամսագիր, ասում են Բարոն Մարուկյան, այն ապօրինի շինությունները, որոնք քանդել եք, այդ շինախփով ձեզ համար դղյակներ է կառուցել, ճիշտ է։ Նախ իմ ազգանունը Մարուկյան չի, Մարության է, եթե Բարոն Մարուկյանին հարց ուղված, խնդրեմ գնացեք իրեն տվեք, կարծում եմ յետևի մուտքի մոտ է։ Սական կինֆոկայք, իսկ ընտրություններին ձեր տեխնատությունը դնելու եք։ Ժողովուրդ, բոլոր հարցերի պատասխանները ներկայացման ժամանակ կներեք պետք է Աշնան ամենասպասված իրադարձությունը, քաղաքապետը, Հայկ Մարությանի նոր մոնո ներկայացումը, սեպտեմբերի 19-ին և 20-ին պրեմիերա Սունդուկյանի անվան թատրոնում, սկիզբը ժամը 19:30, տոմսերը ձեռք բերեք tomsarkh.am կայքում կամ Սունդուկյանի անվան թատրոնում, ներկայացման գործընկերներն են Կերամ Ամառացի ընկերությունը, Orange Fitness Premium Ակումբը։